Օկտեմբերի 31-ի նոյեմբերյանի հիմնական դպրոցում Զարթոնք խմբակը կազմակերպեց միջոցառում, որի ընթացքում աշակերտները ներկայացրին իրենց բնապահպանական ծրագիրը։ Միջոցառմանը ներկա էին ուսուցիչներ, ծնողներ և համայնքապետարանի ներկայացուցիչներ։ Միջոցառման սկզբում մասնակիցները հանդես եկան գեղարվեստական համարներով։ Ելույթի ընթացքում աշակերտները ներկայացրին ծրագրի նպատակները, ինչ խնդիրներ են ցանկանում լուծել իրենց ծրագրով և վերջնարդյունքը։ Որոշել են կառուցել տաղավար զրուցարան, որը նախատեսված է 25-ից 30 աշակերտների համար, որտեղ նրանք անցկացնեն ուսումնապրակտիկ դասեր։ Դպրոցի տնօրեն Լուսինե Հովանեսյանը ողջունեց ծրագիրը։ Հետաքրքիր էր, որ երեխաները անմիջապես ընդգրկվեցին Սկսեցին տարբեր ծրագրեր առաջարկել, նպատակները շատ էին երեխաների, ցանկությունները մեծ էին և առաջին բառը, որ հենց սկզբից երեխաներին մեջ տպավորվեց, դա տաղավար զրուցարան էր։ Ծրագրի մասնակից Դավիթ Ավետիսյանը անակնկալ ներկայացրեց իր ստեղծագործությունը նվիրված խմբակին։ Երբ ծրագրի ղեկավարը ինձ ասաց այս ծրագրի մասին, ես անմիջապես հետաքրքրվեցի, քանի որ սիրում եմ բնապահպանական առարկաներ, ինչպես նաև քանի որ մեր նոյեմբերյանը ինքնին բնությամբ հարուստ է, այդպիսով ցանկացա մասնակցել այս ծրագրին, ունենալ իմ ներդրումը, ինչպես նաև մասնակցել տարբեր էքսկուրսիաների և տարբեր սեմինարների։ Համայնքապետարանի ներկայացուցիչներ Սամվել Բուդախյանը և Լիանա Ալավերդյանը ողջունեցին ծրագիրը։ Կանաչ համայնք դիմակայուն ապագա ՀԿ-ի Տավուշի ներկայացուցիչ Հարություն Ալիխանյանը ողջունեց համայնքապետարանի աջակցությունը, որը մեծ նշանակություն ունի ծրագրի իրականացման գործում։